կա մեկը, որ ուզում է հարուստ լինի։ Ոմանք ամաչեցին, ոմանք մտքում ասին ուզում ենք, բայց ոնց անենք, ինչևից է։ Բանաձև գոյություն, Աստվածաշունչը կոդավորված է։ Ով է ուզում երկար կյանք ապրի, չար օրեր տեսնի։ Ուզում ես երկար կյանք ապրես, բայց չար օրեր տեսնես, կուզես։ Իսկ ուզում ես երկար կյանք ապրես, բարի օրեր տեսնես, ուզում ես։ Բանաձև կա, ով այն մարդը, որ ապրել կուզի բարի օրեր, որ երկյանքը, թող իր լեզուն դադարեցնի չարությունից եւ շուրթերը նենգություն խոսել, լեզվի ձեռն ա մահը եւ կյանքը։ Իսկ լեզուն որտեղից ա սնվում ստեղից։ Ինչ կա սրտիդ մեջ է դա լեզուն արտահայտվում։ Լեզվի ձեռն ա մահը եւ կյանքը, խաղաղասեր լեզուն կենաց ծառա։ Մալենկով իր ժամանակին ասաց, մեր ժողովրդի շատերը Սիբիրում են իրաց լեզվի պատճառով։ Լեզվի պատճառով։ Պարապ տեղը խոսացել է, հա, եթե ասած է դարի։ Եկեք դրա համար հատուկ գլուխ կա լեզվի համար։ Որ գլուխն է գիտեք։ Հակոբոս 3-րդ գլուխ։ Հակոբոս սիրո գլուխ էլ կա, հավատքի գլուխ էլ կա, հատուկ գլուխներ եղած։